տեսած մարդիկ ավանդական էջը։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր կոպեկները պահում ենք նման սարքի մեջ, ու ինչքան շատ 20 կոպեկ էր լինում, այնքան մեզ ավելի հարուստ ենք զգում։ Մենք եղել ենք այն մարդիկ, ում համար մուտքը համակարգչային աշխարհ եղել է այ այսպիսի խաղեր խաղալով, ու մեզ համար դա վերջն էր։ Մենք եղել ենք այն մարդիկ, ովքեր այսենց հեռախոսներ ենք ունեցել, ու հեռախոսի վրա փոքրիկ թղթի կտորի վրա գրում ենք մեր հեռախոսահամարը, բայց թե ինչի համար էր պետ գրել, ոչ ոք չգիտեր։ Մենք եղել ենք այն մարդիկ, որ երբ Ամերիկայից մարդ էր գալիս ու կլոր ծամոններ էր բերում, մեր քեֆ ուրախությանը սահման չէր լինում։